Մհեր Մկրտչյանին նվիրված փառատոնի մեկնարկը տրվեց Գյումրու երկաթուղային կայարանից։ Հանրապետության տարբեր մարզերից գնացքով Գյումրի ժամանած հյուրերը էքսկուրսավարի ուղեկցությամբ շրջեցին քաղաքով, ծանոթացան պատմամշակութային ժառանգությանը։ Այս փառատոնն անցկացվում է աննախադեպ ձևաչափով։ Նախորդ տարի հուլիսին անցկացրեցինք, մոտ 100 մասնակից եղավ միջոցառմանը, որը որ քայլարշավ էր Գյումրիում, ոտքով զբոսանք Գյումրիի պատմաճարտարապետական մշակութային վայրերով, եւ այս տարի որոշեցինք թեման կենտրոնացնել Մհեր Մկրտչյանի նրակյան և գործունեության վրա։ Լինելով այցելիր Գյումրի նախաձեռնության հեղինակը, Digital Pomegranate ընկերությունը կարևորում է նմանատիպ փառատոնների կազմակերպումը։ Այն նպաստում է քաղաքում туриզմի զարգացմանը։ Գյումրին ունի հզոր ներուժ туриզմի զարգացման համար, սակայն համապատասխան ենթակառուցվածքներ և կառույցներ չկան, ովքեր որ ակտիվորեն կաշխատեին այս ուղղությամբ։ Մենք լինելով տեխնոլոգիական ընկերություն, նախաձեռնել ենք այցելիր Գյումրի պորտալը, որը որ իրենից ներկայացնում է վեբ կայք Գյումրի ամբողջական ինֆորմացիայով։ Սա շատ կարևոր է, կարծում եմ կարևոր է, սակայն առաջին քայլն է, որովհետև դեռ շատ անելիքներ կան։ Մարդիկ պիտի ծանոթանան, պիտի հասկանան, նույնիսկ տուրիստական ընկերությունները պիտի հասկանան, թե ինչ ունի Գյումրին, որպեսզի ուղղորդեն տուրիստներին դեպի Հայաստանի հյուսիսային տարածքներ։ Չեմ այցելել, այնտեղ չգիտեմ Գյումրի մասին շատ բան, բայց այսօր կուսումնասիրեմ այդ ամեն ինչը։ 19 տարեկան եմ, բայց այնպես է ստացվել, միգուցե որ ամոթել է, որ առաջին անգամ եմ այսօր Գյումրիում։ Եվ շատ եմ սիրում Մհեր Մկրտչյանին ու երազում եմ ուղղակի լինել Գյումրիում, կարելի ասել մշակույթի մայրաքաղաքում։ Ցավով եմ նշում, որ առաջին անգամ եմ Գյումրիում, բայց դեռ մի ժամ, երկու ժամ եմ Գյումրիում ու արդեն շատ լավ տպավորություններ են։ Փառատոնի մասնակիցները քայլերտով հասան մինչև Մհեր Մկրտչյանի արձանը, իրենց խոնարհումը բերեցին մեծ դերասանին։ Առաջին անգամ եմ Գյումրիում, շատ ուրախ եմ, որ այստեղ զարգանում է туриզմը, հատկապես տեխնոլոգիաների միջոցով։ Երբարավության ստուգեցի քայլարշավ տեխնոլոգիական մոբայլ հավելվածը անակնկալի եկա, որ նման տեղեկատվություն կտա և կարծում եմ, դա շատ կարևոր է։ Մհեր Մկրտչյանի անվան հուշատանկարան այցելությունը ոգևորիչ էր ու հետաքրքիր։ Դերասանի հայտնի ֆիլմից Մեր մանկության տանգոյից վերցրած նկարի հետ շտապում էին լուսանկարվել բոլորը։ Արդեն թանգարանը 10 տարի է ինչ գործում է եւ կայքը անհրաժեշտություն էր, որպեսզի մենք կարողանանք մեր բոլոր միջոցառումները կայքի միջոցով ցուցադրել։ Իհարկե, սա ամենը բոլորը նպաստում է, որպեսզի ավելի զարգացած թանգարան ունենանք։ Փառատոնի մասնակիցները հնարավորություն ունեցան անձամբ տեսնել բոլոր այն վայրերը, որոնք տարիներ առաջ ծառայել են որպես տեսանկարահանման հրապարակներ, որտեղ Մհեր Մկրտչյանը կերտել է իր հայտնի դերերը։ Ինչ կարծավորություն ունի։ Բարդի։ Տանգային պարան էլ։ Բարդի ոջերոսի։ Բարդի ոջ։ Մհեր Մկրտչյանին նվիրված փառատոնի մասնակիցները ներկա գտնվեցին նաև Գյումրիում Մեծ Դերասանի հուշատանգարանի վեբ կայքի և Գյումրու տուրիստական պորտալի շնորհանդեսին։ Նախաձեռնության հեղինակները վստահ են, որ թվային տեխնոլոգիաների ներմուծումը Գյումրու մշակութային և տուրիստական կյանք կաճակցի նշյալ ոլորտների խթանմանն ու զարգացմանը։ Օրվա ավարտին բոլորն իրար հրաժեշտ տվեցին հաջորդ տարի կրկին հանդիպելու խոստումով։ Այսինքն Գյումրի Լուսնե Պողոսյան, Արագ Յուրեղյան, Օրագից։